ազգին որ հավատարիմ չէ իր բաբելու խորհրդանիշներու այսօր դժպատաբար մեր ազգը հայրենիքի մեջ թե ըսպյուրքի մեջ սկսած է կամաց կամաց հեռանալ իր բաբելու արյունով աղոտկով գերդված խորհրդանիշները այսօր թշպախտապար Հայաստանի թե ըսպյուրքի մեջ մենք սկսած ենք կամաց կամաց մեր ազգեն վանել հերացնել այնպիսի խորհրդանիշը որոնք մեր պատմությունը կերտացել որոնք մեզի ինքնություն դվացել Եվ ազգերու համանվակի մեջ մեր ազգին յուրահատուկ ցայլը, ունչը, գեցվածքը, հույնը պահած են ու պաշտպանած։ Այսօր թշպախտապար Հայաստանի և ըսպյուրքի մեջ։ Մեր պատմութենեն ժառանգված խորհրդանիշերը, գրոնական, հարույական, մշակութային, թե ազգային սկսած են հույն, հովանդակություն, իմաստ փոխել, այլասերիչ, ապազգային մտածումներում ու մոտեցումներում Ցավալի է այս երևույթը և անընդունելի է։